Շատ հեք եք Գյումրիում, իհարկե վարչության անդամ չեք, բայց վարչության լիստում 3 հարցերից մեկը եղել է նաև Գյումրիում ստեղծված իրավիճակը, այնտեղ աշխատավարձերի, փաստորեն կոմունալ վճարների հետ կապված ստորագրության խնդիր կա, ով պետք է պատասխանատվությունը վերցնի ստորագրի, ֆինանսների նախարարը հաստատի, որ դուք տեղյակ եք մանրամասնեց, եթե իհարկե դեպի։ Չէ, ես վարչության լիստում գուցե հրապարակված կադրիցն եմ երևացել այս ներկայում եղել, բայց այդ հատվածում ոչ տեղեկացված չեմ։ Իրավունք ունեմ տեղեկանալու, բայց հաշվառում ծանրաբեռնվածություն դեռ չի ճշտ։ Բայց թե ոնց պետք է հանգուցալուցվի, ինչ իրավիճակ է։ Նույնիսկ գաղափար չունեմ, թե ինչ Գյումրի հետ կապված ինչ կոնտեքստում է քննարկվել։ Որ հատվածներ ներկա եղել եւ արդյոք այն հատվածին, որը վերաբերել է Անդրանիկ Քոչարյանի հարցին։ Եվ հաճախո։ Մենք ոչ, ընդհանուր խոսենք, ներկայացել ենք առաջարկություններ այլ ոլորտի հետ կապված, մեզ լսել են։ Ներողություն, բայց պարոն Գաբրելյան, երբ այդ տեղեկությունները տարածվեց, որ խնդիր է եղել ձեր Անդրանիկ Քոչարյանի եւ Հրաչ Հակոբյանի միջեւ, եւ դրա ֆոնին ԿՊ-ում փակ հանդիպում է լինում ձեր մասնակցությամբ, հեչ այլ թեմաներից խոսակցելու տպավորություն չի ստեղծվում, եւ մարդիկ ավելի շատ մտածում են այն մասին, որ հենց այդ միջադեպն է քննարկվել։ Ես հասկանում եմ, որ դուք ասում եք, որ մարդիկ մտածում են, ես էլ այն մարդն եմ, որ պատասխանում եմ այդ մտածմունքները կամ կասկածները բարատելու համար։ Այդ նույն նիստին ներկա են եղել իմ պարոն Հակոբյանից եւ պարոն Անդրանիկ Քոչարյանից եւս, չգիտեմ, գուցե մի 10 այլ պատգամավորներ, նորից եմ ասում, քննարկում դրա մասին չի եղել, մենք այլ հարցով ենք հավաքված եղել, քննարկում ասում, դեպ ներքին կուսակցական, այսինքն կոնկրետ ինչ-որ նախաձեռնության հետ կապված։ Իսկ նախատելը երեք Նիկոլ Փաշինյան, Անդրանիկ Քոչարյան, օրինակ ձեր եւ Հրաչ Հակոբյանի ասված բառի համար։ Ես չգիտեմ ձեզ որտեղ էս նման ինֆորմացիա, վարչապետ Նիկոլ Փաշինյանը որևէ մեկին չի նախատել, առնվազնս 6 տարվա գործունեության ընթացքում ես չեմ տեսել նման բան եւ նման բան չի եղել։ Չէ, դա նորմալ բան է, անգամ եթե քննադատել դիմակցին գործունեության վերաբերյալ։ Ու քննադատել բառը մի քիչ այլ է, բայց նախատելը, այսինքն հայերենից հասկանում, ես ասացի, որ մեր հարցը չի քննարկվել եւ մենք խոսում ենք այլ հարցի շնորհակալ։ Քննարկվել, ասացիք, մեր հարցը չի քննարկվել։ Այսինքն որ դուք հարցը տվել եք, տալիս եք, ասում եք, արդյոք քննարկվել է ձեր հարցը, ես ասում եմ, մեր հարցը չի քննարկվել։ Այսինքն հարցը չի քննարկվել։ Իսկ ի՞նչ հերթ, ժողովուրդ ջան։ Ես 4-րդ օրն եմ, ասացի, որովհետեւ մենք նախաձեռնություն ունենք եւ այդ թեմայի շրջանակում ուղղակի խոսել ենք մեր կուսակցությամբ։ Իսկ պարտադրել է ներողություն խնդրել Ձեզանից ու Հրաչ Հակոբյանից։ Ես ասում եմ, նման խոսակցություն չի եղել, դուք ասում եք պարտադրել է ներողություն խնդրել։ Դիմում եք, չէ՞, ներկայացրել։ Ոչ, ես այդ հարցին եմ պատասխանում, որ ոչ։ Բանավոր եք ասել։ Ոչ, չէ, բանավոր։ Եթե դուք տեսել եք դիմումը, խնդրեմ հրապարակեք, ես ասում եմ, չէ՞, հրապարակեք եւ ասեք, որ օրինակ չի գնա։ 3 պատգամավոր են ներկա, որոնց շուրջ։ Դե ես ասացի, դուք սխալ եք տեսել, 3 պատգամավոր չեն ներկա, այնտեղ առնվազն ես մեր խմբակցության մի 10 պատգամավորներ տեսել եմ, չէ՞, վարչության անդամներից բացի, այո, այո, վարչության անդամներից հանում ենք նաև խմբակցության ղեկավարի եւ քարտուղարի, որոնք միշտ պաշտոնային մասնակցում են եւ այնտեղ կային Մնացածներ դուք 3-ով, պարոն Գաբրելյան։ Ջան, ճանաչում չեք դա։ 3-ով ինչ ընդհանուր թեմա ունեիք։ Ես նորից եմ ասում։ Բացի մեզանից, հուսակության վարչությունում ամեն 3 շաբթի ամենատարբեր հարցերը որակարգեր լինում են։ Այո, օրինակի համար, ես ասում եմ, որ մենք քննարկել ենք նախաձեռնությունների հետ կապված որոշակի հարցեր։ Ձեր 3 դուք 3 ինչ էականա։ Ինչ որ նախաձեռնություն։ Ինչպես։ Դուք ձեր 3-ի նախաձեռնությունը։ Բայց ով ասես, որ մեր 3-ի հետ կապված ինչ որ բան։ Որ 3-ը դես հատ, իսկ ինչի՞ չեք հարցնում, իսկ դուք եւ պարոն Սարուխանյանի հետ էր հարցը, որտեղ պարոն Սարուխանյանը ներկա։ Ինչի՞ չեք հարցնում, չգիտեմ, մեր մեջ բաց։ Դուք պարզ եք, ձերը պարզ չէ։ Ինչո՞վ է պարզ։ Որ Գյումրիում կապված։ Եթե այդքան ամեն ինչ պարզ էր, ինչի՞ եք ինձ հարցնում։ Ձեր մասով պարզ չի, պարոն։ Ես այդ հարցին 1000 անգամ պատասխանելու։ Ես չունեմ որևէ, ես չունեմ որևէ կոնֆլիկտ, թե պարոն Քոչարյանի, թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության որևէ անդամի հետ, երբևէ չեմ էլ ունեցել, երբևիցե ձեր եւ Հրաչ Հակոբյանի մասին։ Ոչ, երբևէ ես չեմ լսել, որ արտահայտվի, ես չեմ ունեցել, մենք չունենք կոնֆլիկտ, մենք գործընկերային, ինչպես 2018 թվականից եկել ենք միասին աշխատել ենք, հիմա էլ աշխատում ենք։ Այդ հարցին արդեն 1000 անգամ պատասխանել եմ, ժողովուրդ ջան։
Հիմա ձեր ասածը մոտարպես հետևյալն է, որ եթե ես Վարուն Հակոբյանը մեկը չգիտեմ, մեկ այլ պատգամավորի տեսնեք երեքով ճաշարանում ճաշնում, ես ահա ձեր մասին քանի որ գրվել է, ես ձայնագրությունը չեք լսել, պարոն Հակոբյան, երեք չգիտեմ, ունեք ձայնագրություններ միացրել, լսել եք երեք։ Ինչի հետ կապված։ Որ ձեր մասին առհասարակ ինչ որ թեմա է։ Ձայնագրություն ընդհանրապես որևէ դեպքում մենք չենք լսել։ Պարոն Գաբրիելյան, բայց հաճախ շատ կտրուկ եք երկում, բայց մենք հաճախ մտածում ենք, որ օրինակ այսպես Անդրանիկ Քոչյանի դուք չեք շփվում, ավելի շատ Խաչատուր Մարտիրոսյանի հետ, այսպես ձեր դեպ նույնիսկ կադրերում էր մի աթոռ ձեզ հեռու։ Ես խորհրդանում շփվում եմ գրեթե բոլորի հետ, կարող եմ ասել, որ զուտ յենթակառուցվածքային առումով նույն ձեր կոմիստի շատակվող պարոն Խաչատուր Սուքեսյան ինձանից առնվազն 300 մետր հեռավորության վրա գտնում, ես խորհրդանում ամենաքիչը իր հետ եմ շփվում։ Ենթակառուցվածքային առումով կարող եմ ասել, ես նոր մասնաշենքում եմ, ես շփվում եմ իմ կողքը նստած ովքեր են պարոն Արուսյակ Նաջուրակյան, Հրաչյա Հակոբյան, այսինքն դուք որտեղ եք ընդհատում, որ ես պարոն Քոչյանի, իմ ինչպես նկատեցի, քիչ առաջ էր մեկ այլ պատգամավոր զանգահարել, ասում էր որտեղ ես, եւ դա պարոն Խաչատուր Սուքեսյանը չէր։ Այդ հարցին պատասխանեցի, անկեղծ ասած տեղյակ չեմ ինչա քննարկվել, ես միայն ես էլ ենթադրեցի, որ եթե գյումրեցի պատգամավորն ինչ Գյումրիի հարց է, բայց թե ինչա քննարկվել, ինձ թվում է վարչությունը չի հրապարակել դեռ ինչա քննարկվել։ Ես վարչության անդամ չեմ, հա, ուզում ասեմ, չէ, կոնկրետ չի հրապարակել։ Ես անձամբ ներկա չեմ եղել, չեմ կարող ասել էլ ինչա քննարկվել, այդ կտորին ներկա չեմ եղել։ Բայց այնուհանդերձ դուք հարցը համարում եք փակված, ի՞նչ հարց, բրիլիանտ է, այնուհանդերձ օրինակ Անդրանիկ Քոչարյանին պաշտպանության հանձնաժողովի պաշտոնից հեռացնելու գործընթացը կնախաձեռնի։ Եվ հարցը կտեղափոխվի։ Նորից եկի, ասում նման հարց չի եղել, դուք ասում եք հարցը համարում եք։ Ես հարցը չեմ էլ համարել բացված, որ մատել համանեմ փակած։ Դուք բացառում եք, որ Անդրանիկ Քոչարյանին պաշտոնից հանձնաժողովի նախագահից հեռացնելու գործընթացը կսկսվի։ Իսկ ինչի՞ է նույն հարցը իմ համար չեք տալիս։ Իսկ ուզում եմ հասկանամ, բայց 10 հանձնաժողովի նախագահ ինչի՞ է ենթադրել, եւ դուք ինձ անընդհատ ուզում եք, որ ես հիմա օրինակ չգնամ նույն կողա ճանապարհին հանդիպեմ գործընկերներին։ Ախեմ մի հարկոմեսի համար հումորային հաղորդումա, հաճախ ես էլ եմ երբեմն դիտում, բայց նույնս եմ ասում, ինչ է հարցադրումը, ինչ չեք տալիս իմ մասով, կամ մեկ իմ գործենք չէ, Վլադիմիր Վարդանյանի կամ ես ասում, չի եղել նման հարց, դուք ասում եք այդ հարցը փակված, ասում եք այդ հարցը չի էլ բացվել, որ փակվի։ Դուք բացառում եք, որ հանձնաժողովի որևէ նախագահի պաշտոնից հեռացնելու գործընթաց կսկսվի, պարոն Գաբրիել։ Ես բացառում եմ, որ այս պահին կա նման բան կամ եղել է, ու ենթադրում, այո, բացառում եմ, որ չի լինի, ինչի պետք է լինի։ Չէ, դուք այնպեսի բան եք հարցում, եթե կարող ես վաղը այնպեսի արարք եմ թույլ տալիս, որ ինչի պետք է բացառեմ։ Այսինքն ես բացառեմ, որ իմ գործընկերները վաղը կարող նախաձեռնեն ին որևէ արարքի հայտարարության կամ չգիտեմ, որևէ, այսպես ասած, վարկագծի հետ կապված ինձ հեռացնելը, ոնց բացառեմ։ Ես ասում եմ, որ չի եղել նման բան, չկա նման բան եւ չի էլ լինի։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ ես։